Իրավունք վերապահին միանշանակ ասելու, որ պատրաստ է հասարակությունը իշխանության նոր կերպարի և նոր պահվածքի։ Ինչ վերաբերում է Արմեն Սարգսյանի այս հանդիպումներին, կանխավ արձանագրեմ, որ նրանք շատ հետաքրքիր են, ձևաչափը փոխվել էր, ինքը այցելեց նախ ուսումնական, կրթական, այսպես հաստատություններ, և ընդհանրապես գալի է, որ ինքը բացի քաղաքականից փորձում է սոցիալական, հասարակական գործոնը շատ կարևոր դարձնել։ Ուզում եմ լավատես լինել այսօր և ենթադրել, որ գուցե նա ուզում է թիմ ձևավորել։ Ամեն դեպքում մենք պետք է ընդունենք, որ թե ինքը առաջադրվել է Հանրապետական կուսակցության ղեկավարի և այսօրվա Հանրապետության նախագահի ապագա վարչապետի կողմից, բայց նրան դժվար է համարել Հանրապետական կուսակցության այսպես իրական թեկնածուն, որքան էլ այլ ընդդումներ լինեն։ Այսինքն ինքը գուցե Սերժ Սարգսյանի թեկնածուն է, բայց այսօր փորձում է իրեն թիմ ձևավորել այդ մտավորականների և հատկապես երիտասարդության շրջանում։ Ես փաստ եմ, որ և ֆիզմատ դպրոցում, և այդ դպրոցում ինքը իրեն ցուցաբերել էր իբրև նոր ոճի գործիչ, ընդ որում ոչ իբրև Կարեն Կարապետյանը, այդպես այլ ինչ-որ խորքային, գիտական և այլն։ Հիմա ինչքանով այդ իր թիմի ձևավորումը կհաջողի, չափազանց բարդ է ասել։ Ստիպված եմ արձանագրել, որ հարցականները անգամ հանդիպումների այսպիսի ձևաչափից հետո մեծանում են։ Մասամբ համաձայն են, որ նա գործնեության որոշակի դաշտ ունի, բայց գործնեության որոշակի դաշտը կիրականանա, եթե մենք տեսնենք, թե ինչ ծրագիր է դրա տակ թաքնված։ Ցավով պետք է արձանագրեմ, որ պարոն Սարգսյանը միշտ խուսափում է տեղի ունեցած իրադարձություններին գնահատական տալուց։ Ես կարծում եմ, նա մտավախություններ ունի իր թիմին վիրավորելու կամ հանկարծ թիմում անցանկալի անցկի դարձվելու։ Եվ գուցե դա բնական զգուշավորություն է մի անգամ արդեն այսպես իշխանության մեջ եղած մարդու, և կարծում ինքը լավ է պատկերացնում անթիմը, որի թեկնածուն և որի իշխանության այսպես նախագահը ինքը պետք է դառնա, և դրա համար ցավալիորեն խուսափում է որևէ գնահատական տալ, ասում է, որ ինքը չի տեսել ոչ քաղաքապետարանին, տեղի ունեցածը չնայած ընդունենք, որ դա բավական միամիտ բացատրություն է, բոլորը հանրային այսպես միջոցներից օգտվում են, և գնահատականներ տալը կարծում եմ նրա հասարակական դիրքը առավել կբարելավեր։ Այդ դիրքորոշումը հարցերի չպատասխանելու նրան դարձնում է վերստին շատ խոցելի, բայց նշեմ, որ խիստ արդեն աներկբա է դառնում այն իրողությունը, որ նա համաձայնելու է և նա լինելու է հաջորդ նախագահը։ Թե հիմա այդ արկղը կլինի Պանդորայի արկղը, թե հակառակը երջանկության արկղը, ցույց կտա ժամանակը նրա ծրագրի հետ մեկտեղ։